Չի վաճառվում, չի վաճառվում։ Երուսաղեմը չի վաճառվում։ Պաղեստինի փողոցներում մերժում են Թրամփի դարի գործարքը։ Դրա տեղը պատմության աղբանոցն է, հայտարարել են Պաղեստինի իշխանությունները։ Թրամփը 2 օր առաջ հրապարակեց ահա այս քարտեզը, որն ըստ նրա հավերժ խաղաղություն կբերի մերձավոր արևելքին։ Հիմքում Պաղեստինի ու Իսրայելի սահմանների փոխադարձ ճանաչումն է։ Պաղեստինի տարածքը, որ կազմված է Գազայի հատվածից և Հորդանանգետի արևմտյան ափից, առաջարկվում է կապել տրանսպորտային ուղիներով։ Այդպիսով, ըստ Թրամփի, արաբական պետության տարածքը կրկնակի կմեծանա։ Գոլանի բարձունքները կմնան Իսրայելին, իսկ հիմնական կռվախնձոր Երուսաղեմը զգործարքի կդառնա Իսրայելի անբաժան մայրաքաղաք։ Ես շատ բան եմ արել Պաղեստինի համար, չասել չեմ կարող, պետք չէ ինձ ծափահարել, լավ, բայց դա է ճշմարտությունը։ Ես ուզում եմ, որ սա մեծ գործարք լինի Պաղեստինի համար։ Այս գործարքը պատմական հնարավորություն է Պաղեստինի համար վերջապես ունենալ անկախ երկիր։ Վերջին 70 տարվա համար սա վերջին հնարավորությունը կարող է դառնալ։ Իսրայելա-պաղեստինյան հակամարտությունը կարգավորելու համար Միացյալ Նահանգները պատրաստ է $50 միլիոն տալ։ Պաղեստինցիներին, սակայն, այս թիվը չի գրավել։ Երուսաղեմը սուրբ քաղաք է, որ գինչ ունի։ Թրամփն ուզում է, որ մենք ստորագրենք Պաղեստինը կորցնելու փաստաթղթի տակ։ Ոչ մի պաղեստինցի ու ոչ մի հորդանանցի չի ընդունելու այդ պայմանները։ Մենք երբեք հետ չենք կանգնելու Երուսաղեմը վերադարձնելու մտքից։ Երուսաղեմը մեր մայրաքաղաքն է։ Աստծո կամքով այն դառնալու է բոլոր արաբների ու մուսուլմանների մայրաքաղաքը։ Երբ մենք զգուշացնում ենք, մենք գիտենք, որ պաղեստինցիներից ոչ մեկ չի թողնի, որ այդ սահմաններն իրականություն դառնան։ Մենք բոլոր իրավունքներն ունենք իսրայելական ու ամերիկյան շրջափակման դեմ նառնելու։ Թրամփի առաջարկած գործարքը այսօր կքննարկեն Ռուսաստանի ու Իսրայելի առաջնորդները։ Մինչ այդ Պաղեստինի նախագահ Մահմուդ Աբասը հայտնել է, որ մեկնելու է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ ամբողջ աշխարհի աչքի առաջ մերժելու դարի գործարքը։ Լիլիթ Մուրադյան, Հայլուր։